Էրեբունի վարչական շրջանի կիսակառույցի եկեղեցին Սուրբ Մեսրոպ Մաշտոց է կոչվում։ Արդեն երկրորդ տարին է մայրաքաղաքի տարբեր համայնքներից քահանաների ուղեկցությամբ այստեղ են գալիս բազմաթիվ ուխտավորներ տեղի համայնքի հետ նշելու Սուրբ Թարգմանիչների տոնի նախատոնակը։ Մեր ազգային եկեղեցական կյանքում կարևորագույն իրադարձության, գրերի գյուտի եւ դրան հաջորդած թարգմանչական շարժման մասին է հիշատակվում Սուրբ Թարգմանիչների տոնին։ Այսօրվա մարդու համար եւս առավել թարգմանչած խորհուրդը մեկը պետք է լինի։ Մարդն ինքն իրեն չուրանա իր արմատներ, իր ակունքները։ Մենք եթե ծառը արմատախիլ անենք, գեղեցիկ ծառ ծաղիկներով, կանաչ եւ դնենք մի կողմի վրա, արևը կչորացնի։ Բնականաբար ծառը իր արմատով պետք է լինի հողի մեջ եւ մենք էլ հիշելով մեր ակունքները եւ հիշելով իրենց ավանդը սրբոց թարգմանչած վարդապետած մենք փորձում ենք կյանքի կոչել իրենց իղձերը, իրականացնել իրենց գործերը, որպես քրիստոնյաներ, որպես հոգևորականներ, ամենուր խոսել սիրո մասին եւ Աստվածաշունչը չթարգմանվեց, որպեսզի մարդիկ միայն կրթվեն, թարգմանվեց, որպեսզի մարդիկ այդ կրթության միջոցով փրկվեն։ Ամենօրյա ժամերգություններն ու կիրակնօրյա պատարագներն այս եկեղեցում բազմամարդ են ոչ միայն տոնական օրերին։ Թեև Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցին դեռ կիսակառույց է, բայց արդեն ամուր համայնք է ձևավորել։ Եկեղեցու անդամները շատ են, գալիս են, մեր քահանան շատ լավն է, տեղը կասա ինքը սրտացավ, ժամերգությունները պարտադիր անում առավոտյան երեկոյան, կիրակի օրերն էլ պատարագին մասնակցում ենք մեծ սիրով ու Տիրոջը օրհնում ենք։ Շատ ուրախ ենք, որ կա այս եկեղեցին։ Այո, հավատք ունեցող մարդու համար կապ չունի։ Մենք ասում ենք դրսում էլ ենք արել։ Այն բուդկայի մեջ հեսա որ ձմեռը կընկնի, ցուրտ ալնում, մի փոքրիկ բուդկա ունենք, դրսում հավաքվում ենք, ովքեր ներս են մնում, մնացածս դուրսը ամեն կիրակի մենք այդ պատարագ անում ենք։ Հաղորդությունը ստանում ենք, փառք ենք տալի մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեր համայնքում նման եկեղեցի կա, նման քահանա ունենք։ Երեկոյան ժամերգության ավարտին մեկնարկեց ուխտերթը։ Քահանաների առաջնորդությամբ քայլեցին միջև Էրեբունի թանգարանի մոտ, այնուհետև վերադարձան եկեղեցի։ Վերադարձին ուխտավորներն ավելի շատ էին, որովհետև ճանապարհին մարդիկ էին միացել թափորին։ Եկեղեցական տոներին ընդառաջ ուխտերթեր հաճախ են կազմակերպվում։ Ուխտերթը նպաստում է նաև նրանով, որ տարբեր մարդիկ, ովքեր իրար չեն ճանաչում, հավաքվեն մեկտեղ եւ որոշակի ճանապարհ անցնելով եւ միասին աղոթեն եւ իրար ավելի լավ ճանաչեն եւ այդպես նաև մտերմություն, ջերմությունը համայնքների մեջ, թեմի համայնքների մեջ ավելի կշատանա։ Այսօր մենք ունենք շփման պակասը եւ ուխտերթը նաև նպաստում է, որպեսզի մենք դեմ դիմաց ավելի իրար հետ շատ շփվենք եւ առավելաբար միասին աղոթենք առ Աստված։ Ուխտերթի ավարտին եկեղեցու բակում կատարվեց անդաստանի կարգ։ Քահանան խաչով, ավետարանով օրհնեց մեր երկրի 4 կողմերը, Տիրոջից օրհնություն եւ խաղաղություն խնդրեց։ Սուրբ գրքում այսպեսի տող կա, ասում է, եթե Տերը չշինի տունը, իզուր տեղը պիտի հոգնեն այն կառուցողները, եւ եթե Տերը չպահպանի քաղաքը, իզուր տեղը պիտի հոգնեն նրա պահապանները։ Այսինքն Տիրոջ պահպանությունը որևէ քաղաքի բնակավայրի կամ երկրի համար շատ կարևոր է, որովհետև Աստծո օրհնությունը պարզ ինչ-որ բան չէ։ Աստծո օրհնությունը աստվածային սիրո արտահայտությունն է մեր կյանքից ներս որպես անհատներ եւ որպես հավաքականություն, որպես ազգ, ժողովուրդ, որպես եկեղեցի, որպես պետություն եւ պետականություն։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։